Դուք դիտում եք հեռանկարի հերթական թողարկումը։ Այսօր մի տեղեկություն է տարածվել, ըստ որի այս տարի Հայաստան ժամանողների թիվը շուրջ 600 000 է։ Որպեսզի հասկանանք, թե այս ցուցանիշը ինչ ոգևորություն կարող է առաջացնել, նախևառաջ պիտի հասկանալ, թե ինչն է այս մարդկանց բերել մեր երկիր։ Թեման մենք կքննարկենք Հայաստանի տուրօպերատորների ասոցիացիայի նախագահ Ռոբերտ Մինասյանի, բարի երեկո, և Հայաստանի հյուրանոցների միության փոխնախագահ Հակոբ Հակոբյանի հետ, բարի երեկո։ 600 000-ը մեծ թիվ է, թե փոքր։ Հայաստանի համար, գիտեք, ես կասեի փոքր թիվ է, բայց եթե իրոք 600 000 որպես կազմակերպված պլանային տուրիստ ընդունած լինենք, մենք չտեսնված ուրախ կլինենք և շատ աշխատատեղեր կունենանք և մեծ գումարներ կներդրվեր, մուտք կարվեր հայկական բյուջե, երկրի բյուջե։ Բա ովքեր են եկողները այդ դեպքում։ Ես մի բան ավելացնեմ, 600 000 այցելուի մասին է խոսքը։ Այցելուի, դրանք բոլոր զբոսաշրջիկներ չեն։ Իհարկե ոչ, այսինքն այցելու ասած կատեգորիան համարվում են տուրիստներ։ Ես մի պարզաբանում տամ, որ ոչ պաշտոնական այցելություններ, պաշտոնյաներ են գալիս։ Բոլորը, ովքեր որ հատում են սահմանը, այսինքն կա սահման, չէ՞, ովքեր հատում են սահմանը մեկ օրից։ Այսինքն ես հենց դա եմ առաջարկել, այս ցուցանիշի բովանդակային մասը։ Ես սահմանում եմ տա։ Ուրեմն համաշխարհային տուրիստական կազմակերպությունը ընդունեց այդ կարգը, մեր երկիրը, մյուս երկրները ընդունեն, սահմանեցին այսպես։ Այն քաղաքացին, որ իր երկրից մեկնում է մի այլ երկիր, մեկ օրից 24 ժամից պակաս չի մնում այդ երկրում, մի գիշերակացություն ունենում, եկ մեկ տարուց ավել չի մնում, նա համարում է տուրիստ, որը չի զբաղվում տվյալ երկրում, ձեռնարկատիրական գումար չի վաստակում։ Հիմա համեմատության համար ես կարող եմ ասել, որ 2010 թվականին, երբ Հայաստանի այցելուների թիվը եղել է, եթե չեմ սխալվում, 540 000, թե 560 000, 2009-ին կներեք։ 9-ին 570 000։ Վրաստանի այցելուների քանակը եղել է 1.5 միլիոն։ Մենք հարևան երկրներ ենք։ Վրաստանը դեռ չի ամենատեսիկ։ Ուղղակի իբրև մի երկիր, որը նույն տարածաշրջանում է, լավ, քրիստոնեական է։ Ես այս ցուցանիշի բովանդակությունն եմ ուզում ձեր օգնությամբ հասկանալ։ Ես ինչ եմ նշանակում 600 000 այցելու Հայաստանի համար և կարող էր ավելին լինել այդ։ Կարող էր լինել, բայց ես մի քանի անգամ եմ ասել, ուզում եմ նորից օգտվեմ առետից, օգտվեմ, այդ կրկնեմ, որ մեզ անհրաժեշտ է հստակ հաշվառում տալ, ողջ աշխարհում երկու հաշվառում է գնում. Ընդհանուր երկիր այցելածների, այցելուների և կազմակերպված պլանային տուրիզմ։ Դա շատ կարևոր է երկրորդ ցուցանիշը, որովհետև այդտեղից է գումար գալիս։ Եթե մարդը նախապես պայմանագրեր ունեն տուրիստական ֆիրմաների հետ, տուրօպերատորների հետ, նա արդեն վճարում է ժամանակին, և մենք գիտենք, որ այսքան մարդ կայցելի մեր երկիր և գումար կվճարեն բոլոր ծառայությունների համար։ Հիմա այդ թիվը հայտնի է այսօր։ Չեն հաշվում, Հայաստանում չի հաշվառվում այդ թիվը, նենց առանձին անդադ չի հրապարակում։ Ես կարող եմ ասել, մոտավորապես մեր տվյալներով ընդհանուր թվի 10-15, գուցե 20 հասնի, ոչ ավելին։ Այսինքն մեր տոկոսի մասին է, ընդհանուր այդ 600 000-ից։ Տուրիստներ, ընդհանուր տուրիստներ, որոնք սպասարկվում են, որոնք ծառայությունների համար գումարներ են վճարում։ Դա ամենակարևոր խնդիրն է։ Այսինքն տուրիստների անհամեմատ փոքր է, եթե կազմակերպված տուրիստները փոքր են։ Մասամբ կարող եմ ձեր հետ համաձայնվել կազմակերպված տուրիզմի գծով, բայց իհարկե հյուրանոցների զուտ տեսանկյունից, եթե ասեմ, իհարկե 600 000-ից մի զգալի տոկոսը զբաղեցնում է հյուրանոցներ, հյուրանոցային սենյակներ, այսինքն այն մարդիկ, ովքեր այցելել են Հայաստան ինչ-որ բիզնես նպատակով կամ ինչ-որ մի կազմակերպության հյուր են եղել, պետական այցով են եղել եւ այլն, չէ՞ որ նրանք մնում են հյուրանոցներում։ Այսինքն ստեղ տուրօպերատորների համար հաշվարկի մի բազա կարող է լինել ավելի ձեռնատու, հյուրանոցների համար մի քիչ այլ։ Չնայած իհարկե մի մասով ես համաձայնում եմ, որ տարբեր խիստ տարբերվում են այցելուների քանակի մեջ։ Դուք այս համաձայն անում եք։ Ոչ, այդ վերջերս քննարկվում է բիզնես նպատակով։ Չէ, չէ, վերջերս քննարկվում էր այդ վիճակագրական Հայաստանի տուրիզմի տվյալները պետք է կարգավորվի, նոր հաշվառում գնա, որ ավելի հստակեցվի։ Եթե մենք հստակ ամեն ինչը չգիտենք, չենք կարող հստակ պլանավորել։ Այսինքն թե ինչն է օտար երկրացում բերում Հայաստան, այդ հացի պատասխանը դուք չունեք։ Չէ, ունենք։ Ուրեմն մենք ունենք
Հայաստանում լուրջ միջազգային չափանիշներով տուրիստական, տուրոպերատորական կազմակերպություններ տարիներով, որ դրանք աշխատում են, ճիշտ աշխատանք են տանում, այսինքն գովազդային, PR են կազմակերպում տարբեր երկրներում, և այդ տուրիստների հոսքը որոշ երկրներից բավականին աճում են, բայց դա բավարար չէ։ Երեք իմ հյուրերը, Բեկոր Փափազյանը նրանցից մեկը, ասում է, որ եթե այդ քարոշչությունը ճիշտ կազմակերպվի, Հայաստան այցելուների թիվը կրկնապատիկ և երապատիկ ավելի կլինի։ Ընդունում եմ, այսօր, գիտեք, պետք է միավորել բոլորի ուժերը։ Հայաստանը ճանաչում են մարդիկ, գիտեն, բայց այնպես չեն ճանաչում, ինչպես ուրիշ երկրները որպես տուրիստական երկիր։ Մենք պետք է շատ լուրջ աշխատանք կատարենք դրսում, բայց միավորված, պետության հետ միասին։ Տեսեք, մենք երկու օր է խոսում ենք գրեթե նույն թեման, երեք ավելի շատ առանցքում Տաթևն էր, թե Տաթևը ինչ կտա Հայաստանին, Տաթևը ինչ կբերի Հայաստան։ Մի խոսքով, մեր զարգացման ուղղությունը մենք վերցրել ենք առաջնայիններից մեկը, զբոսաշրջությունը։ Հիմա դուք մի ոլորտում եք, որտեղ պիտի այդ ցուցանիշը հստակ երևա։ Ովքեր են գալիս Հայաստան և ինչ հետաքրություններով, կարող եք գոնե այդպես ասել։ Ձեր այդ հարցին այսպես կարելի պատասխանել, եթե ուսումնասիրենք շուկան, ուրեմն Հայաստանի այցելուների 80%-ը, եթե ոչ ավելին, արյունով, ծագումով հայ են։ Դա նշանակում է, որ հայրենիքը տեսնելու նպատակով են գալ։ Համար մեկ խնդիրը հայրենիքը տեսնելն է։ Կարոտն է բերում այդ մարդկանց։ Ի թիվս այլ բաներ։ Դա նշանակում է, որ մեր, ինչպես ասեց պարոն Մինասյանը, մեր երկրի մարքեթինգի ստրատեգիան այդ առումով պետք է բաժանել հստակորեն երկու մասի, թե աշխատել Սփյուռքի վրա, և թե աշխատել այն կազմակերպված տուրիզմի զարգացման, դրանք տարբեր բազաներ են, որոնք ծագումով հայ են և ուզում են գան Հայաստանը այցելեն, ելնելով մեր ունեցած այն արժեքներից, որը մենք ուզում ենք ցուցադրել ամբողջ աշխարհին։ Իմիջիալոց ըստ մեր ունեցած տուրիզմի զարգացման հայեցակարգի նպատակը նաև, որ 2020 թվականին հասնել 30 թվականին կնենք հասնել 3 միլիոն տուրիստի։ Հասկանալի է։ Տեսեք, պարոն Հակոբյան, մենք արժեքներ ունենք, դա անժխտել է, մենք արժեքներ ունենք, հոգևոր, մշակութային, լավ պատմություն ունենք, ցույց տալու շատ բան կա, բայց չեն գալիս, մեղքը որտեղ պիտի փնտրել։ Մեր մեջ պետք է գտնել, մենք, գիտեք, չի կարելի, որ մենք ամբողջ աշխարհով ասենք այցելեք Հայաստան, մենք պետք է գտնենք թիրախային երկրներ, դոնոր երկրներ, որոնք տուրիստ են մատակարարում աշխարհին, այսօր աշխարհում 10 երկիր կա, որ հիմնականում տուրիստները իրենք են մատակարում, այն երկրները, որոնք լավ են ապրում, այն երկրները, որոնք մարդիկ ավելի շատ են ցանկանում շրջագայել, ուրեմն մենք թիրախային այդ երկրները պետք է վերցնենք ու այդտեղ մեր գովազդային աշխատանքը կազմակերպենք, գտնենք այդտեղից այն սեգմենտը, այն լավ արտագնա տուրօպերատորներին, որոնք ապրանքը կարողանում են վաճառել։ Պարոն Մինասյան, այսինքն մեր աշխատանքը դրսում պիտի լինի, Հայաստանում անելիք չունենք։ Հայաստանում ավելին անելիք ունենք, զուգահեռ, ինչի համար։ Եթե այսօր մեծ թվով, ասենք թե 1 միլիոն տուրիստ գա, մենք չենք կարողանա հասցնենք ընդունենք։ Այդ պայմանները չունենք, կադրերը չունենք, այդ բոլոր ինֆրաստրուկտուրաները պետք է ստեղծեն։ Կներեք, տարիների ընթացքում պետք է հստակեցվի այդ ամենը։ Այսօր կոմպլեքս մոդելում է պետք ցուցաբերել։ Տեսեք, վերցնենք մեր հյուրանոցային, ռեստորանային սպասարկումը և առհասարակ շատ բան չի փոխվել մեզ մոտ։ Ճիշտ է, կառուցվել են հյուրանոցներ, ռեստորաններ, բայց մարդը չի փոխվել։ Մեզ տուրիզմը դա մարդկային գործոն է, մարդը պետք է հրավիրի, բերի։ Եվ սպասարկման այդ խնդիրը շատ լրջագույն է Հայաստանում։ Տեսեք, Տաթևը կառուցեն, ապրեն, շնորհակալություն, բայց ո՞վ պետք է աշխատի, ո՞վ պետք է սպասարկի, ո՞վ թե գովազդի Հայաստան, իր ոչ պետք է գովազդեն։ Ինչ դուք տվեք ձեր հետ չհամաձայնեն։ Դա ձեր իրավունքն է։ 10 տարիները, եթե նույնիսկ վերցնենք այս վերջի 10 տարիները, անզեն աչքով կարելի է տեսնել, թե սպասարկման մակարդակը ձեր հենց նշած ռեստորաններում կամ հյուրանոցներում ինչ աճ է ունեցել։ Ես օգտվելով առիթից կարող եմ ասել, որ հյուրանոցների միությունը այս վերջի 2 տարիների ընթացքում այլ միջազգային կազմակերպությունների հետ միասին կազմակերպեց բավական շատ վերապատրաստման ծրագրը, և այսօր մենք Հայաստանում հյուրանոցային հատկապես ոլորտում ունենք մարդիկ, ովքեր ունեն միջազգային սերտիֆիկատներ վերապատրաստում անցկացնելու համար։ Դա բավական լուրջ կադրեր են։ Հյուրանոցային այդ համակարգում սպասարկման որակը բարձրացնելու նպատակով։ Դուք ձեր խոսքում գին տերմինը միջև հիմա չեք օգտագործում։
Հա, հասկանալի է, չէ, գինը չենք օգտագործում, որովհետև ես չեմ օգտագործում, որովհետև Հայաստանում լուրջ գնագոյացում չկա, չկա։ Թե ինչու չկա, պիտի շարունակենք գովազդային ընդմիջումից հետո։ Մեկ երկու րոպե համբերություն եւ կվերադառնանք զրույցին։ Իմ զրուցակիցները Ռոբերտ Մինասյանը, Հայաստանի տուր օպերատորների ասոցիացիայի նախագահ, եւ Հակոբ Հակոբյանը, Հայաստանի հյուրանոցների միության փոխնախագահ։